Պարոն Մանուկյան, առջևում ընտրություններ են և բնական է իշխանությունն ամեն ինչ անելու է նախ սոցիալական բունտերը մեղմելու, դրանք օքսիդացնելու, պլյուս փորձել է հնարավորինս դուրս գալ մարդկանց։ Այս իրավիճակից օգտվելու համար հնարավոր չէ արդյոք օնլայն այդ ստորագրահավաքը կազմակերպել, որպեսզի ավելի արագ լուծում տրվի հարցին և ավելի օպտիմալ լինի ժամկետը։ Օնլայն մենք արդար ենք, ամեն վարորդ եկել է ստորագրել է անձամբ։ Օնլայն ստորագրությունով կարող է չհավատալ։ Բայց վարորդները իրոքի ժամանակ չունեն։ Կարան դաժե գիտեք օնլայն տարբերակով ամեն վարորդ օնլայն տարբերակով հելնի ասի ես դեմ եմ։ Այդպես կարան։ Տեսեք, ես ինչ եմ ուզում ասեմ, այդ խնդիրը դրված չի եղել, որովհետև երբ որ վարորդները զանգահարում էին, ասում էին անունը եւ իմ ստորագրությունը դրեք, մենք հրաժարվել ենք դրանից, բայց շուրջ 700-600-ից ավելի ստորագրություններ բավականաչափ մեծ թիվ է։ Եվ եթե խնդիրը իմանանք, որ 40,000-ը ստորագրեն, հարցը կլուծվի, կարծում եմ դա մի քանի օրվա խնդիր կլինի, եթե եսան բոլորը ստորագրեն։ Հիմա կա խնդիր, բարձրաձայնել են։ Ժամանակը քիչ է։ Մենք այս ստորագրությունը 2 օրվա ընթացքում ենք արել։ 2 օրվա ընթացքում։ Որոշ վարորդները տեղյակ չեն։ Հաջորդիվ քայլերը հետևյալն է պլանավորված, որ ուրբաթ օրը Yandex-ի գրասենյակ այցելություն, որից հետո տրամաբանությունը հուշում է, որ 15 օրվա մեջ կառավարությունը պետք է այս պաշտոնական նամակին պատասխան տա, այսինքն ինքը պատասխան տա հստակ, թե այս խնդրով ինչ է անում ինքը, հստակություն լինի։ Չլինելու պարագայում վարորդները պատրաստվում էին անհնազանդության ակցիաներ իրականացնել, իրենց ձայնը, իրենց բողոքը ավելի լսելի դարձնելու համար։ Ու ես առավել քան վստահ եմ, այս նախընտրական շրջանն էլ որ կա, այս կառավարությունը փորձելու է ինչ-որ մի ձև սիրաշահել, կարևորը որ չխաբեն վարորդներին։ Օրինակ այդ Մենք պայքարում ենք դաժե 3 տարի։ 3 տարի մենք պայքարել ենք, մենք ձորումել ենք հավաքվել ամեն ամիս 11-ին եւ 22-ին, բայց արդյունք չեն ստացել։ Պայքարել ենք, 3 տարի պայքարել ենք։ Տարբեր գնացել Դիլիջան, Միլիջան, Իջևան։ Դիլիջան, Սևան, Շամշանն էլ եկել նկարել ակ Սևանում, Թեակղզում։ Դիլիջանի վարորդներն են հելը բունտեն արել, Կիրովականի վարորդներն են, դուք լրագրողները տեղյակ եք ելել, հա։ Շնորհակալ ենք նաև լրագրողներին, ովքեր լուսաբանում են եւ ի շնորհիվ լրագրողների ձայնը լսելի է դարձել։ Շնորհակալություն բոլոր լրագրողներին, բոլորին անխտիր։ Ներողություն մի հարց էր, հա, նշում եք, որ խաղաղ անհնազանդության ակցիաներ կլինեն կամ ոչ խաղաղ, այդ ինչ է իրենից ենթադրում, ինչ ակցիաներ, ինչ է։ Ինչ ակցիան է։ Ակցիաները ինչ ձևաչափով են։ Օրինակ փողոց եք փակել։ Վարորդները արդեն Ես մի բան ասում, նոր կորոշեն։ գալիս էի Մասիվից, վերևից իջնում էի, բոլորը գնում են աշխատանքի, ուրիշ բան չեն անում, 45 րոպե է տևը, որ ես Մասիվից իջնեմ մինչև կենտրոն, այսինքն սաղ գնում են աշխատանքի, ակցիա չկա, բան չկա, ոչ մի բան չկա, մարդիկ գնում են իրաց աշխատանքի, Մասիվից իջնում են, 45 րոպե է տևը, դե հիմա հաշվարկ արեք, որ հանկարծ ու հանկարծ մի 3 հատ մեքենա 10 արագությամբ Մասիվից իջնեն, ինչա կատարվելու։ Էդի միասնիկյան պողոտա, բայց լքանի հատը ձևի պողոտաներ կա, իսկ վարորդները քանիսն են, ոչ օրենք են խախտելու, քշում եմ ախպեր 10-ի վրա հետում, իմ ավտոն չի հետում առաջ, վերջ, մտածեն թող բոլորը։ Այսպես մտածում եք դանդաղ բարելով ակցիաներ և Բարալիս։ ենթարկեք ամբողջ խաղաղ։ Իսկ ինչու ոչ, բայց ես խի պտի զգամ ինձ խապված, ուրիշը հարստանա, իմ հայն էլ չի հարստանում, ուրիշն է հարստանում։ Օտար կազմակերպությունը։ Ուրիշը հարստանա, ես տե հանգիստ ոտից գցեմ ու նայեմ, թե ուրիշը ոնց է բանանում, ուժեղանում, հզորանում, փող աշխատում իմ հաշվին։ Հիմա Yandex-ի պատասխանից, թե սոցիալ նախարարի պատասխանից է կապված, որ այդ կոլապսի, այդ կապված է։ Ուրեմն ասեմ սենց, ես ուզում եմ հասկանամ Yandex-ն է ստեղ տրանսպորտի ղեկավարը, թե մեր կառավարությունն է ղեկավարը։ Yandex-ն է իրանց ղեկավարում, թե իրանք են ղեկավարելու Yandex-ը։ Ինչի համար եմ շեշտում Yandex-ը, որովհետև Gigi-ն էլ է իրանից կախված, այն մյուսն էլ։ Ինքը որպես հիմնական միանձնյա սենց մեծ կազմակերպություն է, հա շեշտվում է, շեշտը դրվում է